5 աշակերտից 4-ը հաստատ չեն հետևում QR կոդերին։ Տնային աշխատանքների ծանրաբեռնվածության պատճառով, հետաքրքիր չլինելու պատճառով իրենց համար այդ QR կոդի տակին թաքնվածը, տարբեր պարապմունքների ծանրաբեռնվածության պատճառով, այսինքն դա նշանակում է, որ կամաց-կամաց մենք վերացնում ենք Մեսրոպ Մաշտոցին մեր դասագրքերից, մեր երեխաների գիտելիքների պաշարից։ Ճիշտ է, կան ուսուցիչներ, որ հնարք են գտել դրան, այդ բացը վերացնելու։ Իրենք դասարաններում մեծ պաստառներ են փակցրել Մեսրոպ Մաշտոցի պատկերով եւ երեխաները հնարավորություն ունեն տեսնել մեծն հայի պատկերը։ Բայց մենք ունենք երաշխիք, որ այդ հնարքի մասին իմանալով հանդերձ, վաղը կամ մյուս օրը նախարարությունից արգելք չի գա այդ պատկերը վերացնելու վերաբերյալ։